Ողջույն, սիրելի կարիճներ, այսօր հունիսի 28-ն է ըստ իմորացույցի Մերկուրի օր, եւ դա նշանակում է, որ ձեզ համար շատ կարևոր է լինելու փաստաթղթերը, հանդիպումները, քննարկումները եւ ինֆորմացիան, բավականին ուրեմն կարևոր կլինի այս ամիս ձեզ համար։ Իսկ ես հիմա ներկայացնեմ հուլիս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար եւ ասեմ, որ մենք ունենք հետեւյալ փոփոխությունները. երկու մոլորակ Նեպտունը եւ Վեներան կդառնան հետընթաց, եւ ամենակարևոր իրադարձությունը հանգույցները կփոխեն իրենց նշանները, արևը, Մերկուրին, Մարսը կփոխեն իրենց նշանները եւ իհարկե մեր ավանդական Լիալուսինը եւ Նորալուսինը։ Եվ ես սկսեմ հենց ամսի 1-ից, հուլիսի 1-ից։ Այդ օրը, հուլիսի 1-ից մինչև դեկտեմբերի 5-ը, Նեպտունը կդառնա հետ ընթաց։ Ինքը այստեղ վերաբերում է ձեզ, ուրեմն, ոմանց մոտ սիրո թեման կարող է լինել, ոմանց մոտ երեխաների թեման կարող է լինել, ոմանց մոտ իրենց բիզնեսի թեման, եւ ասեմ, որ առանձնապես ճիշտ նշանում ինքը իր նշանում Նեպտունը, բավական է տարմով հզորաբայց տան առումով այդքան էլ իրեն կոմֆորտ չի զգում, որովհետև առոծը չի սիրում անորոշություն, ինքը ուզում է, որ ինքը միշտ այդպես ղեկավար դերում լինի, եւ ձեզ, ասենք, ինչ որ մի հարցում, թվարկից այդ հարցերում դուք չեք սիրում անորոշություն, ուզում եք որոշակի հարցեր կարգավորել, բայց ավաղ, ասենք, երեխայի թեման, մեծամասնության մոտ երեխայի թեման միգուցե անհանգստացնում է ձեզ, եւ դուք կփորձեք որոշակի կարգավորումներ մտցնել, պարզաբանումներ, եւ փաստորեն միջև դեկտեմբերի 5-ը ինքը լինելու է հետընթաց, եւ դուք ձեր երեխայի հարցերով կզբաղվեք, կամ ձեր բիզնեսի, ասացի, կամ այստեղ նաեւ սիրո թեման է, միգուցե պարզաբանեք ձեր հարաբերությունները։ Այնուհետև 3-ին հուլիսի տեղի կունենա Լիալուսինը 15:38 րոպե 34 վայրկյան արևելուսինը, 12 աշճանում կհակադրվեն, եւ Լուսինը կգտնվի այդեղ ջուրին նշանում։ Այստեղ ձեր միգուցե ձեր նպատակներն են կապված ձեր հարազատների հետ, ձեր եղբայր, քույր, ընկերների հետ, ինչու ոչ, ուղղակի ծանոթների հետ, դա կարող է կապվածներ նաև արտերկրի հետ, եւ իրենց հետ կապված այդ թեմաները ձեզ համար կարծես թե ինչ որ առումով ավարտվում են, բոլոր դեպքերում դա կապված է ինչ որ փաստաթղթերի հետ, ինֆորմացիայի հետ, այսպիսի հարցեր կան։ Այնուհետև 10-ին մենք ունենք հետևյալ ասպեկտացիան, Մարսը կփոխի իր նշանը, եւ ձեր գործողությունները կակտիվանան ձեր գաղափարակիցների հետ, միգուցե ձեր աշխատանքի, ձեր բիզնեսի հետ կապված, դուք ավելի ավելի դառնագործունա, չնայած որ Մարսը առանձնապես հողի նշանում շատ ակտիվ չի, ձեզանից հավանաբար մեծ ջանքեր են պետք լինելու, գործադրվելու, որպեսզի կարողանաք ինչ-որ ձեր ուզած ուրեմն ծրագրերը իրականացնել։ Այնուհետև 11-ին Մերկուրին կփոխի իր նշանը, եւ դուք շատ ակտիվ կզբաղվեք արդեն ձեր նպատակներով, միգուցե արդեն շատ կոնկրետ հանդիպումներ ունենաք, ինչ որ փաստաթղթեր հարց, փաստաթղթերի հարց կա, որ կարող է հնարավոր է քննարկեք, ասենք միգուցե արխիվաճարք է ձեզ մոտ կատարվում, ու դուք պիտի, ասենք, կամ բնակարանին է պարզապես վերաբերվում, կամ եւ այլ նմանատիպ թեմաներ, ընտանիքին վերաբերող, երկրին վերաբերող, քաղաքացիության եւ այլն, այդպիսի հարցեր կարող են լինել, որ դուք զբաղվեք այդ փաստաթղթերով, այսպիսի հարցեր են։ Եվ իհարկե 17-ին տեղի կունենա Նորալուսինը 22:31 րոպե 43 վայրկյան, արևը եւ լուսինը կմիանան 25 աստիճանում, Խեզգետնի նշանում։ Խեզգետնի նշանում դա ձեր 9-րդ տունն է, եւ բնականաբար այստեղ փաստաբանական հարցեր են, իրավաբանական հարցեր կարող են լինել արտերկրի, կամ եթե արտերկրում եք, հայրենիքի թեման կարող է լինել, բոլոր դեպքերում ինչ որ նոր սկիզբ կարող եք դնել, կամ ընտանիքի, ասացի, քաղաքացիության, ընտանիքի թեմային վերաբերող ինչ որ փաստաթղթերի վերաբերող, բոլոր դեպքերում այդտեղ կա ձեզ մոտ
նոր սկիզբ։ Այնուհետև 18-ին շատ կարևոր օր, որովհետև հանգույցները կփոխեն իրենց նշանը, ռախուն կմտնի խոյի նշանի սկետում, համապատասխանաբար կտեղավորվի կշերքի նշանում, և իրենք մինչև 25 թվականի սկիզբը կմնան այդտեղ։ Ձեզ համար, ես կարծում եմ, դա ձեզ հուշում է, որ դուք ունենաք հավանաբար բավականին մեծ աշխատանք, և իհարկե կունենաք, նաև պիտի հետևեք, շատ աշխատանքն էլ բերում է առողջական հարցեր, այնպես որ դուք պիտի զբաղվեք ձեր հարցերով, և այստեղ կարիերայի հարցում, ձեր նպատակների հարցում պարտներից հետ կապված ինչ-որ հարցեր կլինեն բոլոր դեպքերում հոլիսի կեսերից, որ դուք պիտի լինեք, պետք է լինեք ուշադիր, հատկապես 22-ին հուլիսի, ես նշել եմ հուլիսի 22-ին, ինքը բավականին պատասխանատու օր է, և կարող է այստեղ թե ֆինանսներին վերաբերել, ոմանց մոտ կարող է դա առողջական վիճակին պարզապես վերաբերել, ընդհոպ կարող լինել նաև ձեր, ոչ լավ ասենք, ինֆորմացիա լսեք ձեր հարազատների մասին կամ ընկերներից, այդպիսի լուր ունենակ այդ օրը։ 23-ին արևը կփոխի իր նշանը, մտնելով առոծի նշանը, եւ բոլոր առոծների հակե կտոնեն իրենց ծննդյան օրերը, եւ այդ օրը եւս բոլոր դեպքերում լարվածություն ունենք։ Իհարկե, մի գուցե ինչ-որ ինֆորմացիա եք լսում, որ դա այդքան էլ ձեզ համար հաճելի չէ, ու այդ ինֆորմացիան, բոլոր դեպքերում ոչ հաճելի ինֆորմացիան, կարծես այդպես պատտվում է ձեր շուրջը, և հենց նույն օրը Վեներան կդառնա հետընթաց, հուլիսի 23-ից մինչև սեպտեմբերի 3-ը, ինքը կլինի հետընթաց, և դուք այստեղ դա վերաբերում է ձեր նպատակներին, ոմանց մոտ իրենց կարիերան է, հավանաբար կքննարկվի, կվերլուծեք, կվերանայեք, այսքան հարցեր կա ղեկավարության հետ, որ դուք պետք է ուրեմն դա պարզաբանեք։ Այսպես, ոմանց մոտ դա կարող է ընտանիքի երեխաների թեման լինել, նաև թե այդ պահին ձեզ համար որն է համարվում նպատակ, հենց դրանով էլ կզբաղվեք, կվերանայեք, այդտեղ անելիքներ ունեք դուք, սիրելի կարիճներ։ Այնուհետև 29-ին Մերկուրին կփոխի, նորից կփոխի իր նշանը, և այստեղ ձեր այդ ուրեմն գործողությունները, ակտիվությունները, որ դուք նախապես ունեցաք արդեն ամսի 10-ից սկսած, հիմա արդեն կգա շատ կոնկրետ դա փաստաթղթավորելու, այսպես ասեմ, շատ ավելի կոնկրետացնելու պահը, և արդեն գործողություններ կավարտվեն, և դուք արդեն տետատետ կհանդիպեք, և որոշակի հարցեր կքննարկեք, միգուցե նաև օնլայն հանդիպումներ սա էլ կարող է լինել, քննարկեք, որպեսզի խնդիրը փորձեք հասցնել ավարտին։ Բոլոր դեպքերում ուզում եմ զգուշացնել, որ լարվածություն ամեն դեպքում այստեղ տեսնում ենք, հարազատների, ընկերների հետ կապված լարվածություն կա, որ այստեղ ֆինանսական հարցեր կարող են լինել, և ընդհոպ այլ հարցեր, և ոչ լավ, այնպես որ ուշադրություն դարձրեք, լարվածություն կա ամեն դեպքում։ Այստեղ մենք նկատում ենք նաև, որ մենք նկատում ենք հետևյալը, ահա, 24-ից, հուլիսի 24-ից, 24, 25, 26, 27, 28, 29, 30, դեռևս ամսի 1-2-ը եւս ներառում է, 1-2-3 այդպես շարունակվում է, ես ասեմ, որ ձեր նպատակների հետ կապված ամեն դեպքում պարտների հետ կարող են լինել ոչ լավ խոսակցություններ, լարվածություն կա, դա սիրելի կարիճներ, նկատի ունեցեք, պարզապես ուշադիր եղեք, ոչ մի այդպես վատ բան չկա, պարզապես այստեղ միգուցե ինչ-որ գործարք եք անում, եւ ինչ-որ միգուցե ասենք մեծ գումարի կորուստ է, միգուցե ինչ-որ բան եք գնում, սա ուղղակի այսպես կամ վաճառում եք ինչ-որ մի բան, կամ ավելի ճիշտ գնում եք, և այդ գումարը կորցնում եք, իհարկե ասացի, որ տուն և այդպես տարածք եւս հնարավոր է, որ արքո վաճառք լինի, սա ուրեմն եւս մենք սա ունենք։ Այսքանը ձեզ համար, սիրելի կարիճներ, իսկ մենք կհանդիպենք
հաջորդ ամիս լավ եղեք։